Այն Հայաստանի թիվ 1 հարկատուն է և խոշոր ձեռնարկություններից մեկը։ Ձեզ կպաշտպանեն հնարավոր վտանգներից և պատահարներից։ Մինչ սա եղել է հանքում, Ալավերդիում, բայց այնտեղ շատ ավելի փոքր մասշտաբի ա եղել ու այսպես վերևից չենք նայել ու մի փոքր լրիվ այլ տպավորություն ունեմ այնտեղից ու այստեղից։ Այստեղ շատ ավելի մասշտաբային է ու բացի այդ իրականում շատ տպավորիչ է, հատկապես երբ որ վերևից ես նայում ու տեսնում ես, թե ինչքան ահռելի աշխատանք է։ Տեղյակ չէի, որ այսպիսի մեծ, այսպիսի մասշտաբի հանքեր կան Հայաստանում։ Առաջին անգամ այսպիսի տեղերում գտնվում։ Շատ տպավորված եմ, ամեն ինչ շատ լավ է կազմակերպված։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի սաների առաջին տպավորություններն են։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաց հանք հասնողին հաճելիորեն զարմացնում են ընկերության մասշտաբները, աշխատելաոճն ու անվտանգության կանոնների պահպանումը։ Սեբաստացիները էկոլոգիա առարկայի շրջանակում են այս անգամ այցելել Հայաստանի խոշորագույն հանքարդյունաբերական ձեռնարկություն, նախընտրելով արտադրությանը ներսից ծանոթանալ։ Շատ ողջունելի է։ Սովորողները ոչ միայն տեսական գիտելիք են ստանում ու ուղղակի վերացական իմանում, որ Հայաստանում կան նման հանքեր, նման գործարաններ, պղնձի և մոլիբդենի մասին ուղղակի լսում են, իսկ այստեղ գործնականորեն իրենց աչքերով տեսնում ու ծանոթանում են պրոցեսին, հանքին, աշխատանքին, անվտանգության կանոններին, թե ինչքան լուրջ է այդ ամեն ինչը։ Ես կարևորում եմ բոլոր հայրենագիտական ճամփորդությունների մեջ այսպիսի բաղադրիչների ներառումը և կրթահամալիրի ճամփորդությամբ ուսուցումը նպաստում է, որպեսզի շատ սովորողներ լինեն հայաստանյան հանքարդյունաբերական գործարաններում, արդյունաբերական ձեռնարկություններում և տեսնեն, թե մեր տնտեսությունն ինչի վրա է կառուցվում։ Կողմ եմ, որ Հայաստանում նման հանքեր լինեն, շատ լինեն, քանի որ պետք է, որ զարգանա, ավելի շատ երկիրը զարգանա։ Ավանդույթը չխախտելով՝ կրթահամալիրի սաները ևս բաց հանքից հետո եղան հարստացուցիչ ֆաբրիկայում, տեսան հանքաքարի մշակման բոլոր փուլերը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում այցերը շարունակվում են։ Հանրապետության տարբեր դպրոցների ու կրթահամալիրների սաները կիլոմետրեր են կտրում՝ հասնելով Սյունիքի հարավ և ներսից ծանոթանալու հանքարդյունաբերական հսկայի աշխատանքին։ Հերմինե Միքայելյան, Ռոբերտ Օհանջանյան, Սյունիք լուրեր։